Սիրելի աշակերտներ, ինչպես եք, ուսամլավ եք, այսօր ես ձեզի մի դի խոսիմ խաչ հանելու մասին, ինչպես խաչ կհանենք, ուրեմն աջ ձեռքով մադերը կովկովի կպերենք, պուտամադը, ծուցամադը և միջնեմադը, և գտանինք առաջին մեր ճակատներուն և գսենք համուն հոր, այսինքն աստուծո անունը կուտանք, համուն հոր, հետո գիչեցնենք թեպի մեր ուրցքը և գսենք Եվորդվող, Հիսուսին անունը կուտանք, հետո գտանինք ցախ և հոգվույն գսենք, հետո գպերենք աջ սրպո, հետո մեր ափը գպանանք, գսենք ամեն, ինչ է իմաստը, երբ որ մենք խաչ կհանենք, Աստուծո օգնությունն է, որ մենք կխնդրենք, կհիշենք Հիսուսին խաչելությունը, չարչարանքը, մահը, և այդ բոլորը ինչու համար եղավ, որպեսզի Հիսուս մեզ ազատեր, մեզ փրկեր անոր համար, ուրեմն մարդը փրկելու համար էր, Քրիստոսը այսօր նաև կենդանի է, անոր համար բոլոր չար բաները մենք կխաչենք, երբ որ կսենք հանուն հոր, և Որդվո, և Օգնույն Սրբո, ամեն։ Ձեռքը, երբ որ գտանինք աջ, թեպի ճակատ, ճակատը ինչ է, մարդուն ամբողջ միտքն է, մեր բոլորի միտքն է, ձեր միտքն է, և ոևէ մեկ բան, չարություն, որ մենք միտենենք, նախ կմտածենք, ուրեմն երբ որ կսենք հանուն հոր, մեր միտքը ձևոմը կկամվի, այսինքն, որպեսի մենք չար բան չնենք, հետո մեր ձեռքը գիչեցնենք սելով Եվորդվո, կուրցքին, կուրցքը ամբողջ մեր սիրտն է, մեր մարմնին ամենայն կարևոր բաժինը, ուզենք, որ Քրիստոսը իր կամքը ըլլա, իր ուզածը ըլլա, նոր համար գսենք Եվորդվո, հետո գտանինք ցախ և աջ, և հոգվույն սրբո, ձևոմը ուզենք, որ մեր ձեռքերը կամված ըլլան, անոր համար ցախ և աջ կդանինք, երկու ձեռքերը կամված ըլլան, չար գործեր կատարելու, անոր համար խաչ կհանենք, որպեսզի միան բարի գործեր կատարենք, իսկ ձեռքը, երբ որ կպանանք վերջավորության, երբ կսենք ամեն, ամենը համաձայնություն է, ինչպես անգլերենով օքեյ գսենք, այսինքն ճիշտ է, թող ըլլա, երբ պետք է խաչ հանենք, խաչ կհանեն, ուրեմն երբ որ մենք ճաշ ունենք, ճաշ չգերած, երբ որ եկեղեցի ուկանք, երբ որ եկեղեցի են դուրս կելենք, երբ որ կործանքի կհանդիպինք, ուրեմն ամեն անգամ որ պիտի աղոթենք, պետք է ասենք հանուն հոր, Եվորդվո, և Օգնույն Սրբո, ամեն, իսկ նայեցեք ձեռքին ձևը աջ ինչպես է, երեք մատերը կովկովի, որովհետև Հայրն Աստված, Որդին Սուրբ Աստված և Օգին Սուրբ Աստված երեքը միասին երրորդության որպես նշան, և երկու մատները ճգույտ մատը և մատնե մատը ափին մեջ սեղմված, Հիսուսին և մարդ և Աստված ըլլալն է, որ մենք կթավանինք, այսինքն կհավատանք, Աստված ձեզի օրն է, ուրեմն ասկի հետո, երբ որ խաչ կհանեք, հիշեցեք խաչագնքումը, ինչ կնշանակե խաչագնքելը ինչ է, և ճակատը, երբ որ գտանինք մեր կյանքն է, երբ որ գիչեցնենք մեր սրտին հարցյալ երգիրն է, հետո գտանինք ցախ և աջ, և վերջավորության գսենք ամեն, Աստված միշտ ձեզի օրն է, ուրախ մնացեք, Աստուծո օրհնությունը միշտ ձեր լուներուն և ձեր վրա ըլլա, որովհետև Աստված երեխաները, փոքրերը, մզդիկները շատ կսիրե և գործնե, ցտեսություն։